եւ իմ սիրածը՝ Ֆուֆլանդիա։ Արամիկ, ես չեմ ցանկանում, որ դու շարունակես ներկա գտնվել այս խոսակցությանը, քանզի քո հայրդ եւ հորեղբայրդ գնալով ավելի շատ են յուղ վառում։ Այ կարդինալ Ռիշելյե, էս ինչ նոր ինտրիգա ես հյուսում։ Էս ուզում ես իմ մինուճալ պեշկային զոհաբերես բալետի փշոտ թագուհուն հասնելու համար։ Էս ուզում ես կտորներից թռնես, արա։ Այդ քո նշված կտորները կարան եւ չլինել, եթե Արամիկը համաձայնվի շաբաթը 3 անգամ գնա բալետի։ Արամիկը երբեք չի համաձայնվի գնալ բալետի։ Կարգին սերիալ։ Սիրում են բոլորը։ Կարգին սերիալ։ Հոպար։ Այո, Արամիկ։ Էդ ուղատ հեռա։ Այն աբիշնի դիստանցիոնի վերտալյոտներից, այն վերջի մոդելներից, այն որ ջրի վրա էլ է պասատ կանում, որ մեջից պարաշուտիստներ են թռնում։ Հոպար, էդ իմ համար ես առել։ Ցանդել ես, Արամիկ, ոնց ես կարամ շեղեմ քո ուշադրությունը շախմատից, էս հիմար դիստանցիոնի թույն վերջի մոդելի վերտալյոտով։ Բա այդ դեպքում ում համար ես առել, հոպար։ Այս խաղալիքը նախատեսված է 10-ից 12 տարեկան տղա երեխու համար, որը կհամաձայնվի շաբաթը 3 անգամ գնա բալետի պարապմունքի։ Հոպար, քանիսին ա բալետի պարապմունքը։ Հորը տղեն ես, է։ Ուրեմն գնում ենք քո համար մասիկ ենք առնում, տրիկո ենք առնում ու միանգամից գնում ենք քո բալետի առաջին պարապմունքին։ Մի վայրկյան։ Արամիկ, դու պետք է գնայիր շախմատի պարապմունքի։ Ինչ-որ քնձռոտ խաղալիքի համար փոխեցիր քո որոշումը, վեհաշունչ շախմատը փոխեցիր Վիմիրայշի բալետի հետ։ Դրան ավելի խորը նայ, աջիկ, Վիմիրայշի բալետի Արամիկը գնալու է վեհաշունչ Range Rover-ով, իսկ վեհաշունչ շախմատի Արամիկը գնալու է Վիմիրայշի տրոլեյբուսով։ Էխ, Արամիկ Արկադևիչ, ինչպես դու այդքան շուտ վաճառվեցիր։ Special for you. Արամիկ, գնա պատրաստվիր, մենք գնում ենք շախմատի պարապմունքի։ Արամիկ, մենք ուշանում ենք շախմատից։ Արամիկ, արագացրու, դուք ուշանում եք բալետից, շուտ արա։ Эх, Արկադի Արամայիսովիչ, արա ոնց եմ ես ձեր ահանջից զզվում։ Կարգին սերիալ։ Սիրում են բոլորը։ Կարգին սերիալ։ Զզվում են 4 հոգի։ Կարգին սերիալ։ Հերիք արա, էս կես ժամը կախվել ես ունքերիցս, մազերս ես սանրում։ Այ քարանձավ, չես հասկանում, որ ինչքան մազերդ ավելի շատ սանրված լինեն, այնքան շանսերը շատ կլինեն, որ քեզ կթողնեն բալետի դպրոց։ Մի արա։ Այ Արամիկ ջան, ինչ ես տես մտահոգված։ Հոպար, դու համոզված ես, որ ես պետք է հենց այս շորերով գնամ բալետի դպրոց։ Արամիկ ջան, ես սա քաղաքը տակնուվրա եմ արել, որ այս շորերը ճարեմ։ Բայց դու հանկարծ չմտածես, որ ես քեզ ստիպում եմ դու գնաս բալետի։ Խաղալիքների խանութը մինչև ժամը 7-ը բաց է։ Ես միշտ էլ կհասցնեմ վերտալյոտը վերադարձնեմ ու իմ 150 000 դրամը հետ վերցնեմ։ Չէ, ինչ ես ասում, հոպար։ Ես մեծ հաճույքով կգնամ բալետի։ Դե հիմա գնա փոխվի, որ գնանք այդ պարուսույցի սատկեն պահենք։ Նա ինչ ենք անում։ Հենց որ հասնենք այն աղջկա սեղանի մոտ, դու ընդունում ես այն քո խեղճ դեմքի արտահայտությունը, որով միշտ ինձ այս փող ես ուսում, ու բարձր ասում ես՝ հոպար, խնդրում եմ, տար ինձ բալետի։ Եղավ։ Եղավ, հոպար։ Հոպար, խնդրում եմ, տար ինձ բալետի։ Արամիկ ջան, Զարմիկ ջան, ախր ես քեզ որտեղից ճարեմ բալետի ուսուցչուհի։ Համազգեստով երիտասարդ։ Այո։ Չեմ կարող։ Ամուսնացած եմ։ Ինչը չեք կարող։ Դե դուք չեք կորցրել ձեր վերջին հույսը ինձ հետ ծանոթանալու։ Երևի կաշառել եք ձեր զարմիկին, բերել այստեղ, բեմադրել այս թատրոնը, որ ես ընդունեմ նրան բալետի խմբակ։ Ես կընդունեմ նրան բալետի խմբակ և դուք, օգտվելով առիթից, ինձ կհրավիրեք սուրճ խմելու։ Ես էլ կասեմ, չեմ կարող, ամուսնացած եմ։ Կներեք, մի հատ ժամը չեք ասի։ Էլի ծանոթանալու տափակ փորձ եք անում։ Չէ, ես լուրջ եմ հարցնում։ 7-ին 20 է պակաս։ Շատ լավ է, խաղալիքների խանութը հələ բաց կլինի, կհասցնեմ վերտալյոտը հետ հանձնեմ։ Կարգին սերիալ, Հոպար, սպասի։ Կարգին սերիալ, կարգին սերիալ։ 8, չտվածը 5 հազարանոցների համար։ 9, Արամիկի վերտալյոտի համար։ Այս 10-րդն էլ կտցնում եմ նրա համար, որ 4-րդ դասարանում մեր բոլոր դասարանցիներին հայտարարեցիր, որ ես գիշերները տակս չիշիկ եմ անում։ Վերջ։ Հա։ Կարգին սերիալ, կարգին սերիալ, Չորս հոգի։ Կարգին սերիալ։ Ցուցադրման հովանավորն է Սլաբադա ընկերությունը։ Мам, а ты папу.